Եկավ վերջին այդ հիմնասյուններից մեկը այդ ինքնության ինստիտուտը քանդելու պահը ու արդեն այն որ փուսկը տվեց էլի Փաշազադեն ու ես խնդրում եմ ժամանակագրությանը ուշադրություն դարձնենք ինչից սկսվեց այս ագրեսիվ հարձակումը եկեղեցու դեմ որտեվ ասում եմ մինչև այդ էլի ինչ որ նշաններ կային հա 2025 թվականի մայիսի 22 Կովկասի մահմեդականների վարչության ղեկավար Փաշազադեն հայտարարում է, որ հայ առաքելական եկեղեցին ռևանշիստական կառույց է եւ վտանգում է հարևանների հետ հարաբերություններին։ Ինչ է սրան հետևում։ Հետևում է մեր հայ առաքելական եկեղեցու պատասխանը։ 2025 թվականի մայիսի 26-ից 28, այսինքն նա մայիսի 22-ին էր, մայիսի 26-ից 28-ին մեր կաթողիկոսը Շվեյցարիայի Բեռն քաղաքում մասնակցում է կրոնական ազատություն, հայկական հոգևոր մշակութային եւ պատմական ժառանգության պահպանումը Արցախում խորագրով միջազգային համաժողովին, այս որ Արցախ բառը արդեն խորագրում կա, բարձա չէ, որ այնտեղ իրեն կատաղելու էին, որը կազմակերպվել էր ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով իդեպ։ Համաժողովի ընթացքում Գարեգին II-ը անդրադառնում է Արցախի բռնազավթմանը, խոսում է գերիների մասին, դատապարտում է Ադրբեջանի կողմից հայկական հուշարձանների ոչնչացումը։ Դրան հաջորդում է մայիսի 29-ը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը անմիջապես, այսինքն, հա, տորերի տարբերությամբ, Նիկոլ Փաշինյանի կողմից արդեն կառավարության նիստում փաստացի հայտարարվում է եկեղեցու դեմ այդ արշավի մեկնարկի մասին։ Այսինքն Փաշազադեից WhatsApp-ով նամակ ստանում է, հա, բայց WhatsApp-ի կարիք էլ չկա, որտեղ այնտեղ որ արդեն ինքը հրապարակային հայտարարում է, այստեղ իրենց համար արդեն всё, հրանգտված է, օֆիցիալ գրագրություն կա, բան կա։ Կանգնում են եւ սկսում են իրականացնել։ Հենց այս կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը գիշես խոսեց եկեղեցիների ճուլանացումից, որ բոլորի մոտ շոկային էր, որ այս ինչ է խոսում, որ չէին պատկերացնում, որ ավելի վատ բաներ են էլի դրան հաջորդելու։ Ուրեմն մայիսի 29-ին էր սա։ Հունիսի 11-ին Փաշազադեն եկեղեցիների համաշխարհային խորհրդին նամակ է հղում, որում հայ առաքելական եկեղեցուն մեղադրում է, ուշադրություն դարձրու դերենիկ, մարդկանց բռնության մղելու, հայ ժողովրդին մինչև մահ պայքարելու կոչ անելու, հայ ժողովրդի ապագան նոր վտանգների եւ աղետների մեջ ներքաշելու մեջ։ Ու կոչ անում նամակով, հա, ասում է կոչ եմ անում եկեղեցիների համաշխարհային խորհրդին չաջակցել հայ եկեղեցու սադրիչ ռևանշիստական քարոզչությանը, որը խախտում է փխրուն խաղաղության պայմանները։ Թե ինչա այս սրան հետևում, արդեն մենք բոլորս Բայց այդ տեքստը կարող Նիկոլ Փաշինյանն էլ գրել։ Հա, լրիվ հետո այս անգիրարից այս տեքստը կրկնում է։ Հա, որ կարտացին ինձ թվաց, որ ԿՊԱ-կաններն են այդ տեքստը գրել, բայց Փաշազադը։ Ոչ մի տարբերություն չկա, հա։ Հա, հիմիկվա բառապաշարը լրիվ իդենտիկ է։ Որովհետև այնտեղից է տեքստերը ուղարկվում, թե ինչ թեզով խոսում են։ Դե արդեն սրան մենք գիտենք ինչա հաջորդում։ Հաջորդում է սրբազանների ձերբակալումը, եկեղեցու դեմ հարձակումը, Էջմիածնի վրա այդ ասպատակությունը, հա, որ կոպիտ ասած սմբակներով կողկրտում էին գերեզմանները կաթողիկոսի եւ հարվածում էին եկեղեցու դռներին, այս 10 տիրադավերի այդ ստորագրություն եւ այլն եւ մնացած այդ ստորություններն ու կապիկությունները։